Երգչուհի Տաթև Ասատրյանը շարունակում է ակտիվ գործունեություն ծավալել։ Վերջին ամիսների ընթացքում Տաթև Ասատրյանը շրջագայում է և մենահամերգներ ունենում տարբեր քաղաքներում՝ եվրոպական և ոչ միայն։ Տաթևը առաջին իսկ հնարավորության դեպքում իր հետ միասին տանում է նաև Նժդեհին, ում հետ ծանոթացել էր «Ես կամ հեռուստա» նախագծի շրջանակներում։ Երեկ երգչուհին նոր հոլովակ էր հրապարակել Նժդեհի մասնակցությամբ, որտեղ Նժդեհը հանգստի փուլում է ու նշում է, որ իրենք Ղրիմում են, գնալու են Ռոստով ու Կրասնոդար, որպեսզի լավ քեֆ անեն։ Ձեզ ենք ներկայացնում կադրերը առանց մեկնաբանության։ Երգչուհու մասին քննարկումներն ավելի ակտիվացան, երբ նա մասնակցեց «Ես կամ» նախագծին և հյուր գնաց փոքրիկ Նժդեհին։ Թողարկումից հետո հանրությունը սիրեց նաև Նժդեհին։ Դրանից հետո Տաթևը շատ հաճախ հրապարակումներ է անում Նժդեհի հետ, նրա հետ գնում զբոսայգի, նրան անակնկալներ մատուցում։ Վերջինը մեկ ամիս առաջ էր։ Նժդեհը փոքր տարիքից երազել էր մոտոցիկլ ունենալ։ Եվ ահա, Տաթևն իրականացրել է Նժդեհի երազանքը՝ հոլովակով կիսվելով ինստագրամյան էջում։ Ձեզ ենք ներկայացնում այդ տեսանյութը։ Կա ձմեռ, պապի։ Փոքր ժամանակից երազել եմ մոտո ունենալ։ Կամաց, կամաց։ Բարև բոլորին։ Ուրեմն Նժդեհը, ում արդեն բոլորդ ճանաչում եք, մոտավորապես մեկ տարուց ավել է ունի շատ մեծ երազանք, որի մասին խոսում է գրեթե ամեն օր։ Նա երազում է ունենալ այսպիսի մանկական, բայց իսկական ամենագնաց։ Ինչ ես ուզել։ Ես որոշեցի, որ նա դա կունենա միայն մի դեպքում, երբ որ շատ վարժ գրել կարդալ կսովորի և կսկսի բարձր գնահատականներ ստանալ։ Նա գիտի, որ այսօր ունի անակնկալ, բայց չգիտի, թե ինչ անակնկալ։ Ընկերներին, որ նրանք ամբողջ ընթացքը գաղտնի նկարեն, որպեսզի դուք էլ հետևեք այս ամեն ինչին և միասին տեսնենք, թե ինչ էմոցիաներ կունենա Նժդեհը, տեսնելով իր անակնկալ նվերը։ Հիմա գնում ենք Նժդեհի մոտոն պահենք, որ ինքը չտեսնի, ու գնանք իրա հետևից։ Դու ձմեռ պապից ի՞նչ ես ուզում։ Մոտո։ Ինչ գույն։ Կապույտ։ Համ էլ դու ի՞նչ ես արել, որ մոտոն ունես։ 10 եմ ստացել։ Ինչի՞ց ես 10 ստացել։ Մաթեմից։ Դե լավ, ինչ մոտո, Նժդեհ։ Նորմալ բան ուզի։ Փոքր ես հələ, կմեծանաս, կունենաս։ Չես լացում, կյանքս։ Գնում ենք հեքիաթ նայենք։ Գիտես ինչ լավ հեքիաթ ա։ Ախպերս։ Բա մոտոյի համար կլացեն։ Համ էլ ինչ մոտո։ Ցավդ տանեմ, փոքր ես հələ։ Կմեծանաս, կունենաս, անպայման։ Ուրիշ բան չես ուզում ձմեռ պապից։ Խի, մի հատ ուրիշ բան մտածի, նամակ գրենք իրար հետ։ Մեկ հատ ձմեռ պապի չկար, ոչ մի նամակ էլ չեմ գրել։ Կա ձմեռ պապի։ Փոքր ժամանակից երազել եմ մոտո ունենալ։ Փոքր ժամանակից երազել ես։ առաջ «Добрый армянский вечер» հաղորդմանը Տաթևն անկեղծացել է, խոսել Նժդեհի մասին, համեմատականներն անցկացրել իր մանկության հետ ու հավելել, որ Նժդեհի հետ վարվում է այնպես, ինչպես կցանկանար իր հետ վարվեին։ Երգչուհին նշել է, որ տղան ցանկանում է երաժիշտ դառնալ ու հերթական անգամ իր խոսքում խոստացել է, որ մշտապես լինելու է Նժդեհի կողքին։ Տաթևը հուզվել ու հուզել է հանդիսատեսին։ Հավելենք նաև, որ իր վերջին հարցազրույցներից մեկում, խոսելով անձնական կյանքի և երեխաներ ունենալու մասին, Տաթևը նշել էր. «Ժամանակ չկա, հիմա ես եմ երեխա, մի քիչ մեծանամ նոր, կլինի անպայման։ Հիմա զբաղված եմ, ինձ այդքան ժողովուրդ է սպասում, պետք է փող աշխատեմ, որ երեխա ունենամ, չէ՞։ Առաջինը ունենում ես, ասում են, բա երկրորդը ե՞րբ ես ունենալու, չունես, հարցնում են, ե՞րբ ես ունենալու, դրա օրն էլ կգա»։ Երգչուհին խոսել էր նաև «Ես կամ» նախագծին իր մասնակցությունից, պատմելով հենց Նժդեհի մասին։ Նժդեհը շատ լավ է հիմա, փառք Աստծո, շատ լավ սովորում է։ Կորդեգրեի, եթե կարողանայի, բայց չեմ կարող, որովհետև երեխան փաստացի թղթով ունի ծնողներ ու նրանք դեմ են որդեգրմանը, և դա երկար պրոցես է։ Տարիներ են պետք երեխային որդեգրելու համար, բայց հիմա ինքը շատ լավ է, արդեն պապան հետևում է երեխային, նրա հետ է ապրում իր ցանկությամբ, դհոլի է գնում, շատ տաղանդավոր երեխա է, շատ ուժեղ ռիթմիկա է զգում, ու մի հատ տեսահոլովակ ունեմ Գյումրու մասին, որը Հայաստան գնալուն պես պիտի նկարեմ ու ուզում եմ, որ դհոլը ինքը նվագի, իրար հետ սիրուն տեսահոլովակ կունենանք, նշել էր Տաթևը իր վերջին հարցազրույցի ժամանակ։ Դե իսկ Star News-ը ձեզ է ներկայացնում նաև նրանց մասնակցությամբ մի քանի այլ տեսանյութ։ Հիսուսի Քրիստոսի, եկեալ յերեխայութենէ ի մկրտութիւն, մկրտի յանուն Հօր եւ Որդւոյ եւ Հոգւոյն Սրբոյ։ Կնեալ արեամբն Քրիստոսի ի ծառայութենէ մեղաց, ընդունի որդեգրութիւն Հօրն երկնաւորի, լինել ժառանգակից Քրիստոսի եւ տաճար Հոգւոյդ Սրբոյ։ Կընկնես, արի։ Արի մոտես։ Ժողովուրդ ջան, շատ եք հարցնում, թե Նժդեհը որտեղ ա, ոնց ա ու ինչ ա անում։ Ուզում եմ ասել, որ հանգիստ եղեք, ամեն ինչ լավ ա լինելու։ Չէ՞, կյանքս։ Ամայի ճամփեքին, քո գրկում, քո կողքին, շունչ առավ իմ հոգին, իմ հոգին, իմ հոգին։